Պարոն Աբրահամյան, այսօր հայոց մեծ զորավար Անդրանիկ Օզանյանի ծննդյան տարեդարձն է եւ դուք կառավարության անդամների հետ եկել եք այստեղ հիշատակելու այդ օրը։ Ինչ խորհուրդ ունի այս օրը ձեզ համար, քանզի Անդրանիկ զորավարը եւս արևմտյան Հայաստանի զավակ է։ Այո, Անդրանիկը գսեր, եթե բարեկամություն գստեզեք այսօրվան տալատները հենվերներուն հետ, վաղամիսօր Եվ ձեր գլուխները գուդեն, եւ ձեր ժողովրդի գլուխները։ Ադորամար մենք պետք է ճիշտ ասկնանք մեր ուզածը, մենք ինչ կուզենք պետականորեն, մեր պետությունը ինչ կուզե։ Մեր պետությունը կուզե, որ իր բոլոր ճանաչված իրավունքները իրականացվեն, իր ամբողջականությունը իրականացվի։ Արդեն ժամանակն է, որ բոլորս միասին ճիշտ ներգրավենք մեր ուզածը, մեր նպատակը, մեր ամբողջությունը ճիշտ ներգրավենք։ Ո՞վ է սա, որ Արևմտյան Հայաստանը Հայաստան մաս չի կազմում։ Ո՞վ է սա, որ Արցախը Հայաստան մաս չի կազմում։ Ո՞վ է սա, որ Նախիջևանն էլ առանձին պիտի մնա։ Այդպես ասկացողություն չի գա, որովհետև գա ճանաչված իրավունքները, գա պետությունը, որ ինքը իր ամբողջականության ճանաչումները ստացել է եւ ադպետության իրավունքները բախտավոր ենք մենք պաշտպանելու։ Եթե մենք չենք պաշտպանելու մեր ամբողջական Հայաստանը, մենք կնշանակե, որ ոչ միայն կբաժնվենք մեր դարաստները, բայց կբաժնվենք մեր ազգը։ Ադալ պետք է աշվի առնենք մեր բնիկ ազգը կբաժնվենք եւ մեր մեջ մենք կստեղծենք սահմանները, որ ընդհանրապես գոյություն չունեն։ Պարոն Աբրահամյան, Անդրանիկ զորավարը իր պայքարը մղում էր կռվի միջոցով, իսկ դուք ձեր պայքարը մղում եք իրավաբանական դաշտում։ Այժմ ինչ քայլեր են արվում, որպեսզի կարողանանք արևմտյան Հայաստանը ավելի շուտ հետ բերել եւ կարողանանք իրավաբանորեն ճիշտ քայլերով ուղղորդել դեպի արևմտյան Հայաստան մեր ցանկացած քայլերը։ Դորաման մենք պիտի միանանք եւ մեր իրավունքները եւ մեր զինված հնարավորությունները։ Մենք չենք կհայտարարել պատերազմ, որովհետև ունենք պայմանագիրները, ունենք տաշնագիրը, Մարավան Սևրի տաշնագրի մասին է խոսքը, որ աշխարհը պարտականություններ ունի իրականացնելու այդ խաղության պայմանագիրը։ Ադորամար զինված ուժերը ինչ կնկատի ունենք։ Զինված ուժերը մեր կյանքը, մեր ազգի կյանքը փրկելու համար է։ Անշուշտ կրնամ ասկնամ, մանավան ես Քյալբաջարի ազատագրում հետ կապված, Մարդագերդի ազատագրումի հետ կապված, Շուշի ազատագրումի հետ կապված, որ անշուշտ պետք է ունենանք համապատասխան զինված ուժերը, որպեսզի տշնամին դիմաց դիմադրություն եւ առաջ ներգրավենք եւ առաջ գնանք։ Բայց մեր հիմնական նպատակը ճիշտ ձևով ներգրավել այդ բոլոր իրավունքները բնիկության իմաստի իման վրա եւ մեր ճանաչված պետության իմաստի իման վրա մենք իրականացնենք։ Մեր զինված ուժերը անշուշտ այստեղ են մեր ազգը պաշտպանելու համար, մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Ադոր համար Արևմտյան Հայաստանը ամեն ինչ պիտի ընե, որպեսի եւ մեր զինվորներու որակը ուժեղանա եւ որպեսի մեր իրավունքները իրականացնենք համապատասխան ինչ որ եղել է 1920-ից մինչև այսօր։ Ոգեկոչելով զորավարի հիշատակը, ինչ ուղերձ կհղեք մեր եկող սերունդին։ Այո, մեր սերունդներուն գոչ կնեմ, որ անոնք բարակտումներուն մեջ չի մտնեն։ Մեծ ընտանիք ենք, տասնյակ հազարավոր ընտանիքի անդամ ենք եւ մենք մեր ընտանիքը ունի մեկ հատ նպատակ՝ ապրել եւ ուժեղացնել եւ զարգացնել մեր հայրենիքի վրա, մեր պետության վրա։ Այդ է մեր հիմնական նպատակը։ Եվ մեր զավակները պետք է հասկանան, որ հայ մնալը կնշանակե ուղագի կապ ունենալ հայրենիքին հետ։ Երվից դուրսից հայ մնալը կնշանակե, որ բամը չհասկացանք, կնշանակե, որ չհասկացանք, որ
մեր ինքնությունը ուղագի գաբունի մեր բնորանին հետ։